Valiz, valiz. Ողջույն, ողջույն ախպեր. Ես սաղ իրա խպասնա, չէ։ Ama arabanın iyi takım çizgi var. Önce maçı tanıyordum. Arabanın iyi takım çizgi var. Սրա դեմի տոնը thank you.
Ես ամեն դու հա ես ու ջուրը Ոնց ու նշա դիտա ու հա ու դիտա ու դիտա ու հա Հլա ու դիտները հա մնա դու չի զրույը հա Նայ քանի սիրա կան Ոստիկաններն էլ հազարից մեկն են ասում դառնում